քանի որ այս հայտարարությունը չունի որևէ երաշխիքային համակարգ, ստորագրել սրա հետ զուգահեռ եւս մեկ փաստաթուղթ, որը կունենա այդ երաշխիքային համակարգ, եւ փորձել բանակցել ներգրավել այդ երաշխիքային համակարգի հետ աշխարհի 3 այսօրվա գոյություն ունեցող աշխարհաքաղաքական կենտրոնների երկրներ, այս Միացյալ Նահանգներ, Ռուսաստան եւ Չինաստան։ Ինչ պատահ, բանակցեք, հնարավոր է դրան հասնել, համոզված եմ հնարավոր է։ Բերելով ասա իրական խաղաղության, համոզված եմ բերելու է։ Այս մարդկանց խելք չի երիքում, կամ խելք չի երիքում, կամ պուլտը ուրիշ տեղ է, այդ պուլտը ով պահում է, ուրիշ կնոպկաներ է սխմում։ Դուք ըստեյության առաջարկեցիք այն մոդելը, հավանաբար, որով կսկսեիք բանակցությունները, եթե պուլտը ձեր ձեռքին լիներ։ Իհարկե, տարբերակներ կան։ Ուղղակի մարդ պետք է գիտելիք ունենա, մարդ պետք է այդ ցանկությունը ունենա, ու մարդ պետք է ուղղակի արհեստավարժության գոնե մի ինչ-որ մակարդակ ունենա եւ թիմը պետք է արհեստավարժ թիմ լինի։ Վերջերս, եթե չեմ սխալվում, այս մի երկու օր առաջ էր Արադ Միրզոյանին թուրքական մի լրագրող ինչ որ հանդիպման ժամանակ ասում է տպավորությունը այնպեսին է, որ Թուրքիա արտգործնախարարն է խոսում։ Իրականում այդպես է։ Ես ասում եմ, որ մեր արտգործնախարարը պետք է խոսի որպես Հայաստանի արտգործնախարար։ Բայց բավարար խելք, գիտելիք եւ ցանկություն ունենա իսկապես Հայաստանի սուվերեն որպես պետություն Հայաստանի քաղաքականությունը տանի։ Հալ ոչ թե տարբեր տեղերից, sense ով որտեղից մի քիչ ավելի ուժեղ բրթում, sense թեքվում են կողմի վրա, հետո իսկ կողմի վրա, հետո իսկ կողմի վրա։